Չնայած Կիրովի մարզային դատարանի որոշմանը, Ռուսաստանցի անդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին շարունակում է նախընտրական արշավը։ Այս մասին 3-3-ին հայտարարել են նրա շտաբի ղեկավար Լեոնիդ Վոլկովը։ Երեկ ավելի վաղ Կիրովի մարզային դատարանը ուժի մեջ է թողել Նավալնին մեղավոր ճանաչող դատարանի որոշումը, և այդ որոշումը նրան դե յուրե արգելում է մասնակցել նախագահական ընտրություններին։ Վոլկովը հայտարարել է, որ նախագահական ընտրություններին մասնակցելու մասին որոշումը Նավալնին ընդունել է, երբ արդեն կար այդ դատավճիռը, և չնայած մարզային դատարանի որոշումը իր պայքարը շարունակելու է։ Նավալնիի շտաբը հայտարարում է, որ նրանք նորից են բողոքարկելու որոշումը, սակայն կենտրոնական ընտրական հանձնաժողովը համարում է, որ Նավալին պարզապես չի հասցնի բողոքարկել այս որոշումը և փաստորեն որպես դատապարտված քաղաքացի չի կարողանա մասնակցել ընտրություններին։ Ռուսաստանյան լիբերալ ընդդիմությունը թեև պարակտված է, սակայն փորձագետները համարում են, որ հենց Նավալին կարող է դառնալ այն անձը, ով կարող է գործող նախագահ Վլադիմիր Պուտինին իրական մրցակից լինել և ում դեմ կարող է այդ պարակտված ընդդիմությունը միավորվել։ Հավելեմ նաև, որ Նավալնիի կոռուպցիայի դեմ պայքարը նրան ճանաչել է դարձրել Ռուսաստանում, սակայն Լևադա կենտրոնի 3 հրապարակած հարցման համաձայն նրա վարկանիշն այսօր կազմում է ընդամենը 1%։ Հիշեցնեմ, Կիրովի դատարանը 2013 թվականին Նավալնին դատապարտել է 5 տարվա պայմանական ազատազրկման և 500,000 ռուբլի տուգանքի, նրան մեղավոր ճանաչելով Կիրովլեսը ընկերությունից շուրջ 10,000 խորանարդ մետր փայտանյութի յուրացումը կազմակերպելու համար։ 2016-ին Եվրոպայի մարդու իրավունքների դատարանը Կիրովլես քրեական գործով դատավճիռը անօրինական է ճանաչել, Ռուսաստանի Գերագույն դատարանը ստիպված էր այն նույնպես անօրինական որակել և ուղարկել վերաքննման։ Փետրվարին, սակայն, դատարանը Նավալնին նորից մեղավոր է ճանաչել։ Երեկ էլ Կիրովի դատարանի որոշումը ուժի մեջ է թողել Կիրովի մարզային դատարանը։ Հիշեցնեմ, նախագահական ընտրությունները Ռուսաստանում անցնելու են 2018-ի մարտին։